արդյոք ծուն սերելի հայտնագետներ շարունակում են հոգեվորը զույց մեր հաorthաշարը այսօր պիտի խոսենք աստվածամոր ընձայումն տաճարի եւ այդ տոնը մենք նշել են կամսի 21-ին հին հերական կրոնական օրենքների համաձայն երբ աղջիկը դառնում է 3 տարեկան իրեն բերում են ծայում են տաճարին, որbiz այնտեղ իրենք համապատասխան կրոնական դաստիարակություն ստանան։ Այդպես էլ եղավ յուր ժամանակին Սուրբ Աննան եւ Հովակիմը ապագա Սուրբ Մարիամ Աստվածածնին բերում են Սողոմոնի տաճար։ Հառնում են քահանային, անծայում են Աստծուն, անծայում են տաճարին։ Դրա համար էլ այդ տոնը այդպես է կոչվում։ Եվ այն այդեր ստանում է զորեղ մակուր կրոնական դաստիարակություն հոշտվելով համապատասխան գիտելիքներով եւ զորացնելով բարոյական իր հatkանիշները եւ դառնում է իսկական բարեպաշտ աղախինն աստծո։ Իորով Գաբրիել հրեշտակը իրեն ավետիս է ելում ինքը սկզբից զարհորում է բայց ի վերջո մի պատասխան է տալիս։ Որը խոսում է իր բարեպաշտության մասին։ Նա դե ասում է. «Ինչպիսինն աստծո կամքը, ես որպես աղախին աստծո հնազանդ եմ իմ ծիրոջ իմաստ աստծո կամքին, թող այդպես լինի։ Համաձայն աստծո կամքի»։ Դա իր կատարյալ բարեպաշտությունն է դրսևորվում։ Մենք Լավ է դեհիշենք, որ Մարիամ աստվածածինն է։ Ինքը լույս աշխարհ բերեց աստծուն, աստուворթուն Հիսուս Քրիստոսին։ Նա դարམ་եր է քոչում աստվածածին, կամ տիրամայր, կամ աստվածամայր, մայր աստծո։ Խոսքը գնում է ֆիզիկական մասին աստված աստված է անծանուտ է Պետրոսը գնում է ասում մարգնավորան մասին որ իր մարմնի մեջ այդ մարգքային ամբողջությունը ստացավ հասովորդին Խաչի ժամանակ երբ Քր որ Քր քրիստոսին խաչեցին մարեմաս նոձածնի կողքը կանգ났다 եր Սուրբ Հովանես Արաքյան ավետարանիչ Ամենա ծիցը ﷲ ակերտը Քրիստոսին։ Եվ նայելով Հովանես Արաքյալին մատնանշում է Աստվածամայրը եւ ասում է. «Ահա կոմ մայրը։ Երկուի մաս տնում դրա մեջ Հիսուս Քրիստոս, որ այս պայից հետո Աստվածամայրը դառնում է մարդկության մայրը։ Հովանես ուներ իր ծնողները, իհարկե մայսնա խորհուրդաբար Քրիստոս մատնանշում է ահա քո մայր, այսինքն համայն մարդկության մայրն է մարիամ աստվածածին եւ աստվածածինն էլ ասում է ահա քո որդին այսինքն մարդկությունը դառնում է քո քո որդիներն են դառնում ամբողջ մարդկությունը եւ մեզամար ամենակատարյալ մոր կերբարը դա աստվածամոր կերբ արտնե եւ բոլոր կանայք পিডի նմանվեն մեր աստվածամորը որը լույս աշխարհ բերեց ասուն եւ իր աչքի արչեվ խաչեցին իր որդուն դաժան տեսարանը երբոր ծնողը զավակը կորցնում եւ արավել և եւս դաժան եւոր ծնողը տեսնում ինչպես իրեն տանջում են խաչում են անարգում են այն ժամանակ խաչելությունը անարգանքի պատճի ամենադաժան տեսակներ դեպի պատկերացրեք ծնողի վիճակը արավել եւս մορ վիճակը ինչով անցավ աստվածամայրը այդ օրերին ինչ պիսի տարապանքներով բայց այնուամենայնիվ այն մնաց կատարյալ սուպ ու բարի որը միինչեւ այսօր է երկնքից բարեխոսում է ողջ մարդկության համար մեղավորների համար էլ, բոլորի համար ճշմարիտ իսկական մոր կեր բարի մեջ հոգտանող սիրող անձանցրույթ աղօթք անող մեզ բոլորիս համար Եվ ի՞նչն է հետաքրքիր Երբ որ ուսումնասիրում ես աշխարհի հնագույն պատմությունը մեր ժողովրդի պատմությունը իհայտ է գալիս մեզ մոտ մի գեղեցիկ ավանդություն Հայ ազգի մեջ մոր կերբը միշտ էլ բարձր դասվել միշտ Մայր ընտանիքի միշտ միշտ ունեցել ամենապատվավոր տեղը եւ դրա մասին գրում են օտար աղբյուրներ շատ օտար պատմիչներ վկայում են դրա մասին եւ հետաքրիդ այն է որ շատ օտարներ ուրախանում էին երբ որ իրենց հաջողում էր ամուսնանալ հայ կնոջ հետ իրենց համար ուրախություն եւ պատիվ էր դա մենք էլ մեր կյանքից կարող ենք վերհիշել շատ բաներ որոնք հենց ըկայում են դրա մասին ամեն մեկս ունենք կամ ունեցել ենք ծնողներ մայր եւ երբ որ նեղվում էինք միշտ մեր մորն էինք դիմում երբ որ մի բան ցավում էր մի բան այնպես չէր որտեղ գիտենք մայրը անսահմանորեն մեզ սիրում է միշտ կարեկցում է փորձում ամոքել մեր բոլոր ցավերը եւ բոլոր վշտերը առաջին հերթին մայրը եւ megen միշտ իմ ու մենք մորը հաջախ ես հիշում եմ փոքր երեխայ էի չգիտեմ ինչ եղավ papikis հետ մեջը ցաված թե ինչ սենց արեց վայ նանա ջան իսկ մորն էր հիշում ես ես զարմանում եի Ինքը շատ շուտ էր դասար դալքում իր մորը կորցրել։ Արդեն 80 տարեկան մարդ է այդ ցավի բան մորն է դիմում, մորն է հիշում։ Եզարմացել է։ Հետո որ տարիքը մի քիչ առա արդեն սկսեց ավելի խոր անկանալ։ Ինչու է դա այդպես մարդու մեջ։ Ո՞վ է մեզ հիմնականում դաս տերակում։ Մեզանոց բաղվում է մայրը, Կոմտատիկը ավելի հաջախ մայրը իհարկե։ Տատիկն էլ մեծ մամա էր, մեծ մոր ձեռներ կատարում։ Որին հնազանդվում էին բոլորը՝ թե թորները, թե իր զավակները, թե տղան, թե հարսը։ Այդպես էլ մեր ոճախում էր, ինչպես բոլոր հայկական ավանդական ոճախներում։ Քանի որ տատас ավակսելուն դիցեր դեռ միջև 1928 թվական մեր գյուղում եկեղեցին գործել էր 28 թվականին նոեմբերին դնակահարեցին եկեղեցու պատմոտ մեր քաղանային տատըս եկեղեցու երڇախմբում երկում էր եւ նա ինձ հավատ կսել մնաց ինձ եւ իմ եղբորս արող ժամը 4-ին արտնացնում էր ոտաբոբիկ մենք գնում էինք դեպի տարբեր սրփավայրեր ժամերով գնում էինք Մումենք վառում, ինքը մատաղեր անում, հաուտկներ է քարթում։ Աստվածաշունչներ մեզ պատմում ծառոթացնում Աստվածաշնչյան դռակների հետ։ Եվ ահա։ Միշտ էl ապրում է սեւիշումես մորը, մեծ մորը։ Որտեւ դիենքեն։ Մեսսիերեն խնամել, կյանքի կոչել, դաստիրակեն, ներղբահին հասել։

դա է զարմանալի մի դրոց է որը ավանդաբար անցնում է մեծերից գրցեններին եւ իեղբորոս քինը լուսահոքին միշտ ասում էր զարմանում եմ ձեր մամայի վրա ինձ իեղբորոս բոլոր հարազատների երեխեքի ծնունդները շնորհավորում ալզագում հերախոսով եթե ուղիշ քաղակում են կամ մի համես նվեր են արդնում գալեք տալիս էր ասում դա մեր մեծերի ավանդությունն է եղել Համենա դեպիս այս դائم տակտիկներից եմ տեսել իմ խորոսмор 파րանզեմ տակտիկից։ Ավանդաբար անցնում է դա 77-տու։ մայը։ Գիտեք, եւը, որ մեր նախամայրն է, եւը նշանակում է կյանք։ Իմպես մենք ասում ենք կին, gernter Woche, կին։ Այստեղից էլ генբարը գենը հիմքը կյանքի հիմքը գենեզիս գենետիկա եւ այլն գենեալոգիա ծերնդաբանություն եւ այլն եւ ես գուզնայի որ մենք խայերս աոթելով աստվածամորը մեր ճշմարիտ մորը որովհետեւ ինձ նախամար Եվան մեղ գործեց ադամի հետ Իսկ Աստվածամայրը իր կատարյալ անմեղությամբ, սրբությամբ, սրբագրեց Եհայի մեր նախամորը եւ ինքը դարձավ հավային մարդկության մայրը։ Եմենք մոլորես մանավանդ կանայք, պիտի իրանից օրինակ վերցնենք։ Այդպես բարեպաշտ ավանդապահ համփերատար, որի աչքի արchev իր զավակին չարչարեցին, խաչեցին։ Եվ ինքը մնաց բարի եւ մնաց ամենաբարին այս ամենով անցնելով։ Հետո մենք պիտի միասին Ձեզ այդ ամսի 21-ին աղոթք անենք։ Խնդրենք մեր Աստվածամորը։ Խնդրենք մեր տատիկների, մայրիկների, դստրերի համար, քույրիկների համար, որ իր բարեխոսությունը զորեղ լինի իրենց վրա որերը կլինեն առողջ ուրախ անապ կյանք ունենան լինեն բਾਰੇ པ་շտ միշտ սիրո մեջ լինեն եւ ուրախություն մեջ իմքի հතරություն մեջ եւ ես նախորդ դես բոլորի շնորհավորում եմ այդ քանչելի տոնի առիթով եւս մեկ անգամ ձեզ հիշեցնելով որ աստված ամայրը Արցախ աշխարի հովանին է, պաշտпанն է, ամենամեծագույն մեր բարեխոսն է։ Թող իր բարեխոսությունը լինի մեր այրերի հետ եւ մեր Արցախ աշխարի հետ։ Ամեն։